Ռուսաստանում դրական են արձագանքում Դոնալդ Թրամփի նախագահի երթնակալությանը։ Որոշ երկիշներ անգամ երկեր են նվիրում նրան։ Շատերն այստեղ հույս ունեն, որ Թրամփի նախագահության օրոք Մոսկվայի և Վաշինգտոնի հարաբերությունները կբարելավվեն։ I hope we will be friends. Հույս ունեմ, մենք կդառնանք ընկերներ եւ մեր երկրները կմերձանան, սակայն դա անկանխատեսելի է։ Կարծում եմ, ոչ ոք չի կարող ասել վստահորեն, թե ինչ տեղի կունենա։ Կտեսնենք, լինենք լավատես։ Let's hope for the best. Թրամփի հաղթանակն այստեղ կոչում են հեղափոխություն ամերիկյան քաղաքականության մեջ։ Միևնույն ժամանակ քչերը գիտեն, թե ինչ դիրքորոշում կորտեգրի Թրամփը Ռուսաստանի նկատմամբ եւ ինչպեսին կլինեն նրա հարաբերությունները նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Պուտին, как бы носитель Պուտինը լի է անորոշությամբ, և դա է նրա քաղաքականության էությունը։ Պարզ չէ, թե ինչ տեղի կունենա, երբ հանդիպեն անորոշության առաջնորդն ու նոր հեղափոխության առաջնորդը։ Ակնհայտ է, սակայն, որ Ռուսաստանը ստացել է հնարավորություն լուրջ համաձայնություն կնքելու համար։ Թրամփի երթնակալության առթիվ ռուսական բանակխանութների ցանցը, որը պատկանում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը, ԱՄՆ-ի քաղաքացիներին առաջարկում է զեղչեր։ Данная акция хотели вот Այս ակցիայի միջոցով մենք ճանոթացնում ենք ամերիկացիներին մեր ապրանքների հետ եւ հույս հայտնում, որ մեր երկրների միջև հարաբերությունները կջերմանան։ Լինի отношений между нашими странами։ Այդ նույն խանութը 2015 թվականին առաջարկում էր խաղալիքներ ու հագուստ նվիրված Ղրիմի բռնակցման։ Ուկրաինայում Ռուսաստանի գործողությունների հետևանքով արևմուտքը կիրառեց պատժամիջոցներ։ Ներկայումս Կրեմլը հույս ունի, որ նախագահ Թրամփի օրոք դրանք կվերացվեն։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Trump,